Սուջուխ է, տանձը, հապալասը, գիլազը, ամիջը կա։ Ինչ է, գներն էլ հեն է գրածը, հա։ Հապալասը։ Տեսեք, քուր ջան, սուպերմարկետների հետ, իրենք ինչպես են, Սուպերմարկետներում էժան է, մեն որ թանկ է։ Կատակ եմ անում, քուր ջան։ Բայց մի սուպերմարկետներում էժան է։ Ժողովուրդ ասում է սուպերմարկետում էժան է։ Հիմա որտեղ է էժան։ Սուպերմարկետում տեսτε։ Գիլասի ձերն է, դուք եք մշակել։ Չէ, ստե ոչ մեկ լրիվ առնող բերող են։ Ահա։ Գոհ եք, բայց Արի, արի, բալես, քեզ էլ տա։ Հիմա ինչ անենք, որ փախնենք այս երկրից։ Առևտրից ինչ անեմ, այ քուր ջան։ Հաճախորդներ կան, գալիս Կան, են, գալիս են, գնում են, գոր, դժգոհ։ Գներից դժգոհում են։ Մեկն հա, երկուսը չէ։ Այդ Բայց այս ձևի տարի չէ։ ասում են շատ էժան է, որ ռուսական շուկա։ Ջրի գինը, ջրի գինը, ի՞նչն է էժան, ժողովուրդ հացի փող չունեն, չեն կարող առնեն, էժան չէ, թանկ չէ, բայց էժան չէ։ Պետության աջակցությունը ունեք դուք, ստանում գյուղացին ունի։ Չէ, ես սամ սիբեր ռեժիսոր եմ, ինձ աջակցություն չկա։ Այստեղ վաճառողները հələ տեղեկացված չեն, որ այս ապրանքը շատ շուտով պիտի թափեն։ Իրենք նախկին մտածողությամբ են առաջնորդվում, նախկին տրամաբանությամբ, բայց շատ շուտով ափսոս այսքան բերք ու բարիք, որ պիտի տանեն թափեն։ Որովհետև արտադրանքը շատ է, սպառումը քիչ է, ամեն մեկը իր ապրանքի դիմաց նստած սպասում է ու րոպեական տեսնում ես, որ քիչ-քիչ գները իջեցնում են, բայց վերջնական մեկը այս ապրանքը ստեղ չի սպառվի, մանավանդ այս գնով։ Ինչ եք առաջարկում, պետության աջակցությունը կա գյուղացուն։ Պիտի պետությունը լինի, որ աջակցություն լինի, որ չլինի որտեղից, Ալիևը կարա մեզ աջակցի։